Իսկ դուք գիտեք, եթե վերցնենք սմբուկ, կլոր եւ բարակ կտրատենք, քարոցի տապակի մեջ դնենք յուղաթուղթ, լցնենք պանիր, շարենք սմբուկները, կրկին պանիր, տեղափոխում ենք ջեռոց մինչև պատրաստ լինելը։ Անցնում ենք միջուկին, տապակի մեջ ավելացնում ենք բուսայուղ, կտրտած հավի կրծքամիս եւ տապակենք երկու կողմից։ Կրծքամիսին ընթացքում ավելացնենք համեմունքներ։ Սմբուկը պատրաստ է։ Վերցնենք կաթնաշոռային պանիր, ավելացնենք կանաչի, սմբուկով շերտի վրա ավելացնում ենք պանիրը, տարածենք, շարենք կլոր կտրտված լոլիկը, հավի կրծքամիսը եւ փաթաթենք ռուլետա նման։ Արդյունքում կստանանք սմբուկով տարբերվող ու շատ համեղ ռուլետ։ Ձեռքերով էլ փորձեմ էլի։ Շատ շատ համեղ է ստացվել, անպայման փորձեք։ Ու դեռ այսքանից հետո դուք միշտ չեք հետևում, Մնացեք հետևելու։ Մոռանաք կիսվել ընկերների հետ։